Հայկական շոու բիզնեսի ամենասիրված արտիստներից մեկը համարվում է երգիչ Էրիկ Կարապետյանը։ Հասարակությունը մշտապես դրական է արձագանքում երգչի հետ կապված ամեն նորություն։ Համացանցում մի տեսանյութ է հայտնվել, որտեղ երգիչը մի փոքրիկի հետ երգում է, այդ կերպ զբաղեցնելով երեխային, իսկ փոքրիկը ձայնակցում է երգչին։ Հետևորդները շատ են հավանել տվյալ տեսանյութը, ոմանք նույնիսկ պատկերացրել են երգչին արդեն հայրիկի կարգավիճակում։ Նշենք, որ Էրիկ Կարապետյանն ամուսնացել է վերջերս, նրա ընտրյալը գեղեցկուհի Սվետլանա Իշխանյանն է։ Օրեր շարունակ համացանցը քննարկում էր վերջիններից գեղեցիկ հարսանիքը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին «Սեղմեք» զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։